Can. Gara delikiz. Ես էլ մամ ջան, շատ շատ էի կարոտ։ Արև, գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Արի միասին մի տեղ գնանք։ Ուր։ Դե չգիտեմ, մի ամսով կամ ավելի երկար ժամանակով։ Հա։ Բայց ուր մամ։ Ուր կուզես կգնանք Արև ջան։ Քեզ պետք Արև ջան։ Քեզ հանգստանալա պետք։ Ես տեսնում եմ, որ դու տանջվում ես, բայց ցույց չես տալիս Արևիկ։ Հա, մամ, չեմ թաքցնի, որ նեղվում եմ, տանջվում եմ, բայց չեմ կարող գալ։ Տեսնում ես։ Մամ, բայց դա բնական է, չէ՞։ Ես հո չէի կարող մի քանի օրում մոռանալ այդ ամենը։ Դե դրա համար էլ ասում եմ, գնանք միտեղ։ Չէ, մամ, շատ կուզենայի, որ գնանք մի տեղ, բայց հիմա չեմ կարող։ Ես ուզում եմ սովորել, աշխատել, ուզում եմ անեմ այն ամենը, ինչ որ չեմ արել այս ժամանակ։ Հիմա, Արևիկ։ Հա, մամ, հիմա, ես ընկերությունում կաշխատեմ։ Մամ, չես ուզում։ Ուզելու խնդիր չի։ Ես ուզում եմ, որ դու ցրվես։ Մամ, տեսնում ես, կգնամ կաշխատեմ, համար կցրվեմ։ Արև ջան, ախր ընկերությունում ավելի կլարվես։ Չէ, մամ, մի անհանգստացի։ Մամ ջան, հիմա ամեն ինչ ուրիշ է, հիմա ես չեմ գնում Աննայի հետ վիճեմ կամ չգիտեմ ինչ։ Ես դա չէի ասում, Արևիկ։ Մամ, ես հիմա ոչ մեկի հետ վիճելու ցանկություն չունեմ, առավել ևս խանդելու կամ, չգիտեմ, մամ, ես իրոք ուզում եմ աշխատել։ Մամ, հավատա ինձ, հիմա իրոք ամեն ինչ ուրիշը։ Մամ, մի մտածի, ես քո խոսքերից չեմ նեղանում, ուղղակի ուզում եմ հասկանաս ինձ ու հավատաս ամենակարևորը։ Ինձ համար հիմա ամենալավ որոշումը աշխատանքն է։ Դուրս գալուց կզանգես։ Հա, հենց մաման գա, դուրս կգամ։ Շատ ես մնալու։ Դե չգիտեմ, Անին այնտեղ չի, Պարոն Գնունին էլ երևի չի, կերևի շատ գործ կլինի անելու։ Լավ, դե ես վերջացնեմ կամ մոտդ ընկերություն։ Կարոտել եմ, գիտես այդ օրերը, երբ որ գալիս էիր մոտս ընկերություն։ Ես գալիս էի քո մոտ, ես դու միշտ գործ էիր անում, շատ հետաքրքիր։ Լավ էլ, մի սկսի, կգաք, չէ՞։ Կգանք։ Գնաց, բաչը։ Դե լավ ապանես, բա չես ուշանում աշխատանքից։ Չէ, ոչինչ, դու ասա, ինչ կա։ Դա ինչ պտի լինի, Մարիաննան գնաց Դավիթի հետ։ Հա, իմ ասա։ Սուսանը տեղը չի գտնում։ Բա որ տարան ապրելու։ Չգիտեմ, ոչ մի բան չասեցին։ Լավ, կզանգեմ Արշին։ Զանգեմ։ Գիտեմ, Աննա ջան, Սուսանը շատ մեղավոր է, բայց մենակ վիճակը տեսներ, մեղքս եկավ։ Զանգի լավ, զանգի Մարիաննային։
Հա, մաման, պատկերացնում եմ ինչ վիճակում եմ, բայց դե մորքուրն էլ ամեն ինչ անում ա, որ վիճան։ Արթնացավ։ Ասա մայրնա, ինչ արել արելա, թող զանգ տա, լավ, թո խոսի հետը։ Լավ, կզանգեմ։ Դե գնամ տեսնեմ երեխան, արթնացավ, պայուսակս վերցնեմ, դուրս գամ ուշան։ Եղավ, բալես, լավ է։ Ասում էր մի շապատ գործի չես գալու։ Դե հա, մի քանի ժամով մտնեմ, տեսնեմ ինչ են անում։ Շուտ կգամ։ Լավ, գնա կզանգեմ, կգամ քո հետից։ Ինչ ես անել այսօր։ Գործեր ունեմ։ Հանդիպումներ։ Հա, ինչ էի ասել քեզ։ Եկ գնամ գործերս կանեմ, կվերջացնեմ, կգամ։ Լավ։ Զանգես, չէ՞։ Անպայման։ Հաստատ։ Հա, հաստատ իրար հետևից արագ-արագ զանգեմ։ Ինչքան էլ զբաղված լինես, զանգի, հա, ես անհանգստանում եմ։ Իմացի, որ զանգելու։ Դե ինչ չջղայնացնես։ Օքեյ։ Զգուշեղի, խնդրում եմ։ Անպայման, հանգիստ եղի։ Զանգելու եմ։ Ես շատ եմ վախենում։ Չկա առիթ վախենալու, հանգիստ գնա։ Հիմա ես ամեն վատ բանի սպասում եմ։ Իմ հետ ոչ մի վատ բան չի լինի։ Երեկ ինչ էիր ասում, կսպասես, ամեն հարց կլուծեմ։ Կսպասեմ։ Սիրում եմ քեզ, շատ։ Սիրում եմ քեզ։ Պետք է հանդիպենք։ Հիմա չէ։ Կարող եմ ամեն օր զանգեմ քեզ, արա։ Ուզում եմ հանդիպենք ու հենց հիմա։ Հիմա քեզ բան չունեմ ասելու։ Ես ունեմ, արա։ Լսի, Դավիթ։ Չէ, դու ինձ լսի։ Ես ասելիք ունեմ։ Աբոյին ասա։ Դու շատ լավ գիտես ինչ ուզում քեզանից։ Դու էլ ինձ պատասխանը գիտես։ Բա ինչ ես ուզում։ Ուզում եմ տենամ քեզ։ Լավ։ Հենց այսօր։ Ես ոնց չեմ հանգստանում։ Բարև ձեզ։ Բարև։ Ես մարդ եմ սպասում, 10 րոպեից էստեղ կլինի։ Ուրիշ ոչ մեկի համար ես տեղում չեմ։ Լավ։ Գնում եմ ու չգիտեմ հետ կգամ թե չէ։ Սրանք ամեն ինչի պատրաստ են, մենակ թե չթողնեմ իրանց հողմակից դուրս գամ։ Կոչնչացնեն հիվանդ գայլի նման։ Ինչ ուզում ալինի, պետք է վերջ դնեմ ես ամեն ինչին։ Ես չեմ կարա Մարիաննային խափեմ, ինքը իմ համար դեմ գնաց բոլորին, այդքան հավատում է ինձ, ուրեմն պետք է ելք գտնեմ։ Երեխայություն եմ մտածել, որ կարող եմ որոշել ու վերջ տալ ես կյանքին, այդ նույնն է, ինչ որ կյանքիդ վերջ տաս։ Իմ կյանքը իմը չի։ Թույլ չեն տա, չեն թողի, որ նորմալ ապրեմ։ Ես իրանց պետք եմ։ Աբոն ինձ իր տղուն նման սիրում էր, ու հաստատ իմ որոշումը իր համար դավաճանություն է։ Բայց մեկը, ես իմ որոշմանը դեմ չեմ գնա։ Այն ժամանակ ուրիշ էր, ոչինչից չէի վախենում ու ոչ մի բանի մասին չէի մտածում, եթե անգամ բռնվեի։ Բայց հիմա Մարիաննան կա ու ամեն ինչ փոխվել է։
Ուրեմն եթե որոշել եմ, պետք է միջև վերջ գնամ։ Պետք է հասկանամ ու պետք է ասեմ, որ ես եմ իմ կյանքի տերը։ Մենակ թե այսօր տուն գնամ, մենակ էդ եմ ուզում, Մարիանան ինձ է սպասելու։ Եթե ես տուն չգնամ, նրան մենակ կթողեմ, իսկ ինքը ինձ մենակ չթողեց։ Ամեն ինչի վրա աչք փակեց ու եկավ իմ մոտ։ Ուրեմն ես իրավունք չունեմ այսօր տուն չգնալու։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Դուք լավ եք։ Հա, բարկացում։ Աննա ջան, ես էստեղ հանդիպում ունեմ, եթե… Հա, ես հիմա կգնամ իմ սենյակ։ Շնորհակալ։ Վարդանը տաններ։ Չէ, գնաց օֆիս։ Արդեն։ Դե ասաց, որ շատ գործ կա անելու, ինքն էլ տանը չի կարողանում նստել։ Իսկ դու արդեն լավ ես, հանգիստ ես։ Ճիշտ ասած դեռ վախենում եմ։ Պետք չի։ Նույնիսկ երեխային այգի տանելուց եմ վախենում։ Չգիտեմ, եթե մի անգամ էլ նման բան լինի… Չի լինի։ Չգիտեմ, պարոն գնունի։ Ես քեզ խոստանում եմ, որ այլևս նման բան չկրկնի։ Նա, հանգիստ եղիր, խնդրեմ։ Լավ, ես գնամ իմ սենյակում կլինեմ։ Աղջիկս, գնա աշխատիր, հետո խոսենք։